Թիվ 94 մանկապարտեզի տնօրենը ծնողների բողոքի ակցիայից մի քանի ժամ անց վերջապես դուրս եկավ սենյակից, այս անգամ ավելի երկար պարզաբանումներով։ Իրավիճակներ են եղել մանկապարտեզում, որոնք չեն բխել մանկավարժական կանոններից, անդրադարձներ են եղել այդ մանկավարժական ոչ ճիշտ պահվածքներին, եւ այո, եղել են իրավիճակներ, երբ աշխատակիցներին ասվել է, որ այսինչ բանը այսպես չպիտի լինի կամ պետք է կարգավորել եւ համակարգել մեր աշխատանքը, որը կարծում եմ մեր բնականոն աշխատանքի բաղկացուցիչ մասն է կազմում։ Ծնողների մեղադրանքները, թե անհարգալից վերաբերմունք է եղել դաստիարակների նկատմամբ, կտրուկ հերքում է տնօրենը։ Այդ դեպքում ինչու են 10 դաստիարակները միաժամանակ հեռացման դիմում գրել։ Թե ինչպիսի խմորումներ են եղել եւ ինչն է պատճառ հանդիսացել, միանշանակ այլ անձանց փոխարեն պատասխան տալ չեմ կարող եւ չեմ կարող մեկնաբանել, թե ծնողները ինչու են այդպիսի եզրակացություններ արել։ Բայց ծնողները վճռականորեն են տրամադրված, պնդում են, եղել է անհարգալից վերաբերմունք դաստիարակների նկատմամբ եւ երեխաներին չեն կարող վստահել այսպիսի հաստատությանը։ Նույնիսկ հետաքննություն են պահանջում։ Օրենքից դուրս ոչ մի բան չենք ուզում անել։ Ամեն ինչ օրենքով, մենք ծնողներով դրսի մարդիկ ենք, այսպես ասած, ինչ որ գիտենք, դուք արդեն հետաքննություն անցկացրեք, տեսեք ինչ է կատարվում, որ այս մեր խեղճ դաստիարակները ամեն առավոտ գալիս ենք, լացում են, ասում ենք ինչ ա եղել, ոչ մի բան։ Հնարավոր է բոլոր աշխատակիցները առավոտը լացելով աշխատեն ու մենք չիմանանք ինչի, վախենում են իրենք բարձրաձայնեն։ Բայց ծնողներով մենք որոշել ենք հետ չենք կանգնելու արդեն։